Բարի երեկո։ Աշխարհի տարբեր ծայրերում երբեմն իրադարձություններ են տեղի ունենում, որոնց մասին տեղեկանալուց հետո մազերդ զարմանքից այնպիսի դիրքում են հայտնվում, որ ասես վիագրայի շամպունով լվացած լինես։ Այսօրվանից Ֆրանսիայում արգելվում է փարաջակրելը։ Օրենքը վաղուց էր ընդունվել, բայց սկսեց գործել միայն այսօր, եւ այս հետ բոլոր այն կանայք, ովքեր ֆրանսիական փողոցներ դուրս կգան այդ հագուստով, տեղում կտուգանվեն 150 եվրոյի չափով։ Եվ սա ժողովրդավարական Եվրոպայի ամենաժողովրդավարական երկրներից մեկում՝ Ֆրանսիայում։ Օրենքի քննարկման ընթացքում մահմեդականների կողմից բողոքի իսկական ալիք էր բարձրացել։ Նրանք պնդում էին, թե փարաջակրելը սահմանված է իրենց կրոնով, ու եթե դու արգելում ես այն կրել, ապա փաստացի ոտնարում ես մարդու հիմնականներից մեկի՝ կրոնի ազատությունը։ Բայց ֆրանսիացիները ոչ միայն հետ չկանգնեցին իրենց ծրագրերից, այլև մանրամասն ուսումնասիրեցին մահմեդականների Սուրբ գիրքը, Ղուրանը, և հայտնաբերեցին, որ այնտեղ փարաջայի մասին որևէ բան գրված չէ։ Հետևաբար փարաջակրելու արգելքը ոչ մի առանձնություն չունի կրոնական ազատությունների հետ։ Եզրակացին ֆրանսիացիներն ու մահմեդական կանանց պարտադրում են բացել դեմքը։ Господин, никто не должен видеть наши лица, только ты. Ты наш новый муж. Скажи своему человеку, чтобы он не приходил. Товарищи женщины, революция освободила вас. У вас нет теперь хозяина. Нет господина. И называйте меня просто товарищ Сухов. Забудьте вы к чертям свои проклятые прошлые. Вы будете свободно трудиться, и у каждой будет отдельный супруг. Вопросы есть? Եվ ավելին, ֆրանսիական օրենքների համաձայն բոլոր այն տղամարդիկ, ովքեր կպարտադրեն իրենց կանանց փարաջակրել, նույնպես պատասխանատվության են ենթարկվելու։ Այս դեպքում տուգանքն անհամեմատ խիստ է, մինչև 1 տարի ազատազրկում կամ 30,000 եվրո տուգանք։ Եվ չնայած ֆրանսիական հասարակության մեջ և լրատվամիջոցներում թեմայի քննարկումն ամիսներ շարունակ շատ բուռն ընթացք էր ունեցել, չնայած որ իշխանությունները հայտարարել էին, թե օրենքը ցանկացած պարագայում կիրառվելու է, մահմեդականները համակերպելու ցանկություն կարծեք թե ընդհանրապես չունեն։ Մասնավորապես արդեն իսկ միտում է նկատվում, երբ մահմեդական կանայք գլխաշորի փոխարեն իրենց դեմքը փակող այլ միջոցներ են գտնում, օրինակ բժշկական դիմակ են կրում կամ մոտոցիկլիստի սաղավարտ դնում։ Նման սաղավարտներ կամ դիմակների կրելն արգելող օրենք բնականաբար չկա, իսկ դա նշանակում է, որ այն մահմեդականները, ովքեր չէին ուզում հասարակական վայրերում հայտնվել, բաց դեմքով ամեն դեպքում մի լուծում կգտնեն։ Я вам помогу, одна вы не справитесь. Давайте я повезу. Բայց ամեն դեպքում այս օրենքով ֆրանսիացիները հաստատում են, որ ազգային արժեքների, ազգային դիմագծի պահպանումն իրենց համար շատ ավելի կարևոր է, քան լիարժեք ժողովրդավարական պետություն լինելու մասին օտարների պատկերացումները։ Ֆրանսիացիները հստակ գիտակցում են, որ մահմեդականների մի ահռելի մաս, ովքեր այդ երկիր են գաղթել վերջին տասնամյակների ընթացքում, բացարձակապես տրամադրված չեն լիարժեք ինտեգրվելու այդ պետության արժեհամակարգին և ընդհակառակը, բնակության կոմպակտ վայրերում նրանք իրենց սեփական մշակույթն ու ավանդույթներն են արմատավորում, ինչը այդ վայրերում տրամագծորեն փոխում է ֆրանսիականի պատկերը։ Ինչու եմ խոսում այս ամենի մասին, քանի որ մեր հասարակության մեջ երբեմն նույնիսկ մեզ թշնամի պետությունների հանդեպ տոլերանտության այնպիսի դրսևորումներ են գրանցվում, շատ հաճախ մենք կամա թե ակամա, բայց այնպես ենք սկսում քարոզել օտարների մշակույթն ու արժեքները, որ այդ ամենի համատեքստում սկսում ենք կորցնել մերը, հայկականը։ Այս պարագայում բոլորովին էլ պատահական չէ, որ պատանիներից շատերն ուղղակի համոզված են, որ հայկական ժողովրդական են այն երկերը, որոնք իրականում բացահայտ թուրքական են։ Այսինքն, այն ընթացքում, երբ աշխարհի ամենաառաջադեմ պետություններն ամեն ինչ անում են իրենց ազգային դիմագիծը, թեկուզ տոլերանտության և որոշ ազատությունների աշվին պահպանելու համար, մենք գնում ենք հակառակ ճանապարհով։ Իհարկե, փարաջայի դրվագը միգուցե ծայրահեղություն է, ամենայն դեպս արդյունավետության տեսանկյունից։ Բայց մյուս կողմից էլ, բա ինչ պետք է անային ֆրանսիացիները, հանգիստ նստեին ու նայեն, թե ինչպես են 21-րդ դարի ֆրանսիական քաղաքները հետզհետե վերածվում 17-րդ դարի արաբական քաղաքների, իհարկե ոչ։ Բնականաբար ազգային դիմագիծը պահպանելու տեսանկյունից այս քայլը տրամաբանության առումով անհամեմատ առողջ է, քան Պուճուր Ալիևինը, որը նախորդ տարի սեպտեմբերին գերգրգռված հնդկահավի դեմքով Բաքվի կենտրոնում բացեց ազգային դրոշի հրապարակը, աշխարհի ամենամեծ դրոշը։ Իսկ հաջորդ օրը արդեն թուլացած ընդկավի դեմքով ստիպված էր տեսնել, թե ինչպես է այդ դրոշը պատառ-պատառ եղել։
Baku թարգմանաբար նշանակում է քամի, այսինքն այդ քաղաքը քամիների քաղաք է, եւ մի քիչ էլ բնական է, որ Պուճուրի գլխում ուղեղի փոխարեն քամի է։ Ասենք ով է եղել այն հանճարը, որ նրան խորհուրդ է տվել քամոտ քաղաքում աշխարհի ամենամեծ դրոշը տնկել, բայց տնկելը դեռ էլ։ Դրոշը նախորդին հերթական անգամ պատառ-պատառ է եղել էլի քամիներից ու էլի ստիպված են եղել իջեցնել այն կարկատելու համար։ Սա արդեն ոչ թե ազգայինը պահելու ու քարոզելու ձև է, այլ սեփական ախմախությունն ամբողջ աշխարհին ցույց դնելու։ Ընդ որում ամենազավեշ տալինը այն է, որ ասենք կարող էր, չէ, Ալիևը առաջին պատառոտված փորձից հետո հասկանալ, որ ոնց որ թե չի ստացվում դրոշ օպերացիան եւ մանրից դրոշը փոքրացնել, բայց չէ, քանի որ գանգատուպը պինդ նյութից է, իսկ քամիներն էլ ներսում չեն հանդարտվում, մարդու հոգին փոթորկվում է։ Առողջ եղեք։